Շնորհակալություն Մեծարգո պարոն վարչապետ, ազգային ժողովի Մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, պետական բյուջեն առաջանցիկ տեմպերով աճում է եւ պետք է արձանագրել, որ 2024 թվականի պլանավորված բյուջեն ավելի քան 2 անգամ գերազանցում է 2018 թվականի բյուջեն, հարկային եկամուտները կկազմեն շուտ 2.26 տրիլիոն դրամ, 2023 թվականի ցուցանիշը գերազանցելով շուտ 15.4%-ով։ Պետք է արձանագրել, որ 2024 թվականին համար թիրախավորված է 7% տնտեսական աճի ցուցանիշ, որը իհարկե լուրջ թիվ է պլանավորման տեսանկյունից, հաշվի առնելով, որ համաշխարհային միջին աճի կանխատեսումը շարունակում է նվազել եւ 2024 թվականին նախատեսված է ընդամենը 2.9%, Եվրոպական միությանը նախատեսված է նկատուրեն տարբեր գնահատականներով եւ կանխատեսումներով շուրջ 0.5%, ԵԱՏՄ-ինը շուրջ 2.5%։ Սա նշանակում է, որ կառավարությունը միտված է բարձր սանդղակներ սահմանել եւ կատարել որակական ու ծավալային բարելավումներ թե կապիտալի ներդրումների եւ թե մնացած ուղղություններով։ Պաշտպանության նախարարության բյուջեն ավելացել է շուրջ 7.3%-ով, հասնելով 555 միլիարդ դրամի, ավելանալով շուրջ 37.7 միլիարդ դրամով։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության բյուջեն ավելացել է ավելի քան 95 միլիարդ դրամով, ավելի քան 37%-ով եւ 2024 թվականի համար կազմելու 345 միլիարդ դրամ։ Հազարավոր ուսուցիչներ անցել են ատեստավորման գործընթաց եւ բազմապատկել իրենց աշխատավարձերը։ Էական ներդրումներ են կատարում դպրոցական լաբորատորիաների թարմացման, գիտական ժամանակակից սարքավորումների ու լաբորատորիաների ձեռքբերման եւ ներդրման ուղղություններով։ 2023 թվականի համադրության հետ առողջապահության նախարարության բյուջեն աճել է շուրջ 26 միլիարդ դրամով, ավելի քան 18%-ով, հասնելով 168 միլիարդ դրամի։ Գործունք հայրեր ընձեռնարկվում առողջապահական համապարփակ համակարգի ներդրման ուղղությամբ, որը առաջին հերթին մեր քաղաքացիների նկատմամբ հոգատարության մասին է։ Սա այն մասին է, որ քաղաքացիները առողջապահական խնդիրների լուծումը հնարավորինս քիչ կախված լինել նրանց ֆինանսական հնարավորություններից։ Հայաստանում ներդրումները կշարունակվեն առողջապահական որակյալ հասանելի համակարգ ունենալու նոր տեխնոլոգիաների, նոր գիտելիքների ձեռքբերման ուղղություններով։ Պետք է արձանագրել, որ 2023 թվականի հունվար-հոկտեմբեր ժամանակաշրջանում տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմում է շուրջ 9.2%, իսկ սպառողական գների աճը ոչ էական, մոտ 2.5%։ Հայաստանում միջին անվանական աշխատավարձը գերազանցել է 265,000 դրամը։ Ըստ էության, սա հրաշալի արդյունք է, քանի որ աճ ցուցանիշով շատ ավելի արագ է առաջ շարժվում միջին աշխատավարձը, քան գնաճն է։ Հարկեր հնացուցանիշի բարելավումը 0.75%-ի չափով, որը ամրագրված է 2024 թվականի բյուջեի համար, չափազանց կարևոր է։ Հարկերի հավաքագրման գործում եւ պետք է կյանքի կոչվի հնարավորինս արագ տեմպերով եւ արդյունավետ, հաշվի առնելով նաեւ գործարարների շահերը։ Ցանկանում եմ նաև շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը եւ պարոն վարչապետ անձամբ ձեզ 2024 թվականի պետական բյուջեում առաջարկներս ներառելու համար։ Ես ցանկանում եմ հատկապես կարևորել Արհեստական Բանականության Գիտահետազոտական Կենտրոնի արդիականություն միջոցառման ֆինանսավորումը, որը շուրջ 3.5 միլիարդ դրամ է։ Դրա նպատակն է որակյալ ենթակառուցվածքներ ստեղծել, որն առաջ կմղի արհեստական բանականության հետազոտությունները, նորարարությունները եւ կնպաստի տեխնոլոգիական առաջընթացին եւ տարբեր ոլորտներում բարձր խնդիրների մշակմանը։ Ցանկանում եմ նշել, որ տարածաշրջանում նման կենտրոն գոյություն ունի եւ Հայաստանը առաջինը կլինի դրա ներդրման առումով։ Ցանկանում եմ նաեւ կարևորել վիրտուալ կամուրջ ծրագրի վերաֆինանսավորումը, որը նախորդ 2 տարիների ընթացքում չէր իրականացվել, սա բարձր տեխնոլոգիական ոլորտում ձեռներեցների վերապատրաստման հնարավորության մասին է, արտասահմանում արտերկրում եւ ներդրումների ներգրավման բոլոր ստարտափերի, ձեռներեցների
որոնք հետաքրքրված կլինեն այս միջոցառմանը մասնակցելու համար։ Կարևոր եմ համարում նաև եւս մեկ ծրագրի ֆինանսավորումը, ֆինանսավորման ավելացումը, որը վերաբերում է մասսայական վերապատրաստմանը, համակարգչային գիտելիքների ստացման, նոր տեխնոլոգիաների ուղղությամբ կրթական վերապատրաստման ծրագրերի ֆինանսավորմանը։ Շատ կարևոր եմ համարում մասսայական վերապատրաստումը բոլոր ոլորտների մասնակիցների համար, մասնավորապես համակարգչային գիտելիքների ստացման առումով, որովհետև դրանք հավելյալ տնտեսական խթան են, հաշվի առնելով, որ համակարգչային գիտելիքների տիրապետող անձնակազմը շատ ավելի արդյունավետ է, շատ ավելի օգտակար է, ավելի արագ է, եւ Հայաստանում մենք գիտենք, որ արդյունավետությունը, աշխատուժի արդյունավետությունը եւ տնտեսական մասնակիցների արդյունավետությունը բավականին ցածր մակարդակի վրա է, եւ այս ծրագրերը պիտի օգնեն մեզ հաղթահարելու այդ բարդությունները եւ այլ ավելի արդյունավետ դարձնելու մեր տնտեսությունը։ Ամփոփելով խոսքս, ցանկանում եմ նշել, որ վերահիշալը ուղղված է մեր հասարակության բարեկեցության ապահովմանը, եւ վստահ եմ, որ բյուջեով նախատեսված կապիտալ ծրագրերի իրականացումը կնպաստի տնտեսության այլ ավելի ակտիվացմանը, արդեն նոր փուլով, նոր որակով, նոր ստանդարտներով, որակի վերահսկողության նկատմամբ առավել խստությամբ, որն ուղված կլինի նաև մեր քաղաքացիների հարմարավետության ապահովմանը։ Շնորհակալ եմ եւ բարի ընթացք եմ մաղթում բոլորիդ։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել ֆինանսների նախարարին անձամբ եւ իր անձնակազմին եւ բոլոր մեր գործընկերներին արդյունավետ քննարկումների համար։